E Pecco Bianco, Darcele, mi patrona, il ver. E Pecco Bianco, alles Duce. E te duce, se stu, minche, che sa, è lume. E Pecco Bianco, alles Duce. E te ci cacchia un fun cot, vai. Change your life. E te cari, te torni, vai. Change your life. E te anche le stressi, me. Need to change. E quelle pecche sono tue. Pochylko kianke, pochylcaj nic nie rankę, change! Pochylko kianke, jest pechcili na prankę, change! Pochylko kianke, nincze wacliwe tangę, change! Nincze pech! Change! Pochylko bachtę, anuj se bachty tachtę, change! Pochylko bachtę, bol parte wijan hachtę, change! Pochylko bachtę, bol hachtę wijan hachtę, change! Your life, change! Յուլիչկա, իմացար, երեք բողազին ձերբակալել են ու տարել են քաղմաս։ Դե այդ նորություն չի, մարդիկ շաբաթ կիրակի սևանում են անցկացնում, իսկ բողազը քաղմասում։ Այս անգամ վտանգը Բադոյանից է, ինքը ոնց էլնի քեզ հարցու փորձ կանի։ Դու իրենք ասես, որ բողազը իր ծանոթի տանը չակուչով աթորն էր սարքում, հանկարծ հարվածը փուստ անցավ ու կպավ է ծանոթի գլխին։ Էդ աստիճանի փուստ, Վահրամ։ Դուք ասես, որ այդ ծանոթը գլուխը շատ էր խոթում Բողազի գործերի մեջ։ Չեմ ասում, ավելի ճիշտ կասես, որ գլուխը շատ էր մոտեցրել աթորին։ Մարսել, դու հաստատ չես ուզեցել առանց ինձ տեղյակ պահելու տունը ծախես։ Վլորա, դու արդեն ինձ նեղացնում ես, մարդ ինչքան պետք է ստորարարած լինի, որ իր ընտանիքից թաքուն տունը ծախի։ Բա ով այդ մարդուց 1 միլիոն կանխավճար վերցրել։ Ասում եմ, այդ երևի դիմակներով այդ դերասանն է։ Բայց դու իրան 2 անգամ ծեծել ես։ Հա, ինչ իմանամ, ասենք կարող այդ մարդուն շտապ փողը պետք եղել կամ հաճույք է ստանում այդ ծեծից։ Ոնց են կոչում դրա մարքսիստներ։ Մազոխիստ։ Պարզ, ինչ որ է, մի կգնամ Վարամի մոտ, մետ տենամ էլ է դերասանը ուրեմ, մետ միատ էլ չագոչով հաճուտ պատճառենք։ Չագոչը թաղայինը տարավ, որպես իրեղեն ավացույց։ Դրազ վատնեքելու չը կվեկալըմ, ասում են ատել էլ ավ աշխատում։ Այս պայզեստի մոտ պայք, հա։ Ալո։ Ալո, բարի ձեզ, Վարշամին կարել է։ Վարշամը հիմա չի կարող խոսալ։ Երեկ երեկոյան չակուչով հարցակվել են նրա վրա, ինքը հիմա հիվանդանոցում է։ Շատ լավ է, շատ լավ է, որ ժամանակին հասցրել են հիվանդանոց։ Այսքը այդ բրեսերիկային բռնել են։ Այո, ինքը հիմա քաղմասում է։ Բինգո։ Ինչ։ Չէ, ձերը չէ, ես շանս էի կանչում, դինգո, դինգո։ Իլավ, ես ես հետո կզանգեմ։ Շատ լավ, շատ լավ։ Ոնց, ոչ էլ պրնել են են ավիրաբը։ Բալովով որ չագուչով գլուխը ճարտել։ Մարսել, ես ինչի հետ է կար, ինչ ես մոռացել։ Ես որ տնից դուրս եկա, զգացի ինչ-որ բան եմ մոռացել։ Մտալիվ հիշեցի, որ Էրիկվա դեպքերն եմ մոռացել։ Ինչ դուրս գալուց հիշում էիր։ Դե այս ամնեզյանն ես բանա, ոնց որ աստիճանը էլի, մի օր վերևն ես, այսինքն հիշում ես, մի օր ներքևն ես, այսինքն չես հիշում։ Կհիշացնես ինձ էր ինչ եղել երեկ։ Երեկ այդ տականքը որոշել է էլի քո դիմակով մեր տունը վաճառի, նույնիսկ 1 միլիոն բեհ ա վերցրել։ Երեկոյան եկավ այդ գնորդը, Վարշամը, ու դուք իրար չհասկացաք, ինքը քեզ ասեց տառական, ու դու մուրճը վերցրեցիր։ Ամեն ինչ պլանով գնում ա, ինչի չխփեցի։
Որովհետև եկավ այն դերասանը, այն որ արջուկի շորերով գովազդում բարում է։ Ու ինքը ձեռքից վերցրեց մուրճը ու ծանր վնասվածքներ հասցրեց Վարշամին։ Դասը Էգեմոնդ։ Ինչ գործ ունես ուրիշի տան հետ։ Դե դու գնացել էիր իրան պատժելու։ Դե հա, բայց դու մոռացել ինչ համար պետք է պատժեի։ Այդ մարդը չէր, հարցնի ինչ ես ինձ պատժում, ես ինչ պետք է ասեի։ Հիմա մի քիչ այդ ինֆորմացիան կնես դի մեջս, բան նոր արդեն կպատժեմ։ Մարսել, իսկ կարող է արտահերտ լուսինների միաձուլում կազմակերպենք, այդ ժամանակ ոնց որ հիշողությունը սկսում է վերականգնվել։ Կարելի է վարամ։ Հա, իհարկե, համեցեք։ Ես էլ ձեզ էի սպասում, որ հասկանայինք երեկ ձեր տանը ինչ ա պատահել։ Դու գիլդին բառը գիտես։ Իհարկե, ինչի պիտի չիմանայի։ Դե դու տենց արվեստար շունչ տղա ես, ոսկեղենիք հայերենով, բարիկով, տարիկով։ Դե հա, կա ատենց պա։ Եմ բետովլատ դերասաններ է կերելի մեր տուն, էլի համահանելա, ուզում էր մեր տունը ծախ էր, դաժը բեհա վերցրել, այդ առնողն էլ է կերել մեր տուն, տեղը չբերեց կզբից, ուզում էի չագ ու չտայի գլուխը ճարդի, մեկ էլ այդ բայն արջուկը եկավ ասավ։ Ինչ արջուկ? Քոնը վիրած։ Ճիշտը, ու ինչ արեց այդ արջուկը? Դու ասա արջուկ, ես ասեմ արջ, չէ ասրի դաժը մի բան անեմ, ձերձս չագուչը վեկարեց, ու այդ արնողի վրա ինչքան մոնատի դուրս եկացած մեղկար մեղեց տեղը։ Արսա, մի աղբեր ասում եմ, որ այդ արջուկը կարգին էլ տղեա, չարժի անկապ տեղը գնա նստի, արի գլուխ գլխի տանք, խելք խելքի տանք, տենանք ինչ ենք անում։ Անպայման, Մարսել ջան, անպայման։ Բայց մինչև էլ ուզում եմ գնանք այդ դերասանի գլուխը ջարդենք, բայց այնպես ջարդենք, որ մի երկու շաբաթ ռեանիմացիա պարկի, դուք պարկի մի քիչ շունչ քաշենք վարա։ Ես մի հատ լոգարան մտնեմ գամ։ Ես էլ խոալոցում եմ։ Մարսել, ինչ ա պատահել։ Ես կուխնեմ կոմպոտը յուտում։ Հետո։ Հետո կուխնյա մտա ես։ Ինչ որ բան ա պատահել կուխնյայում, Մարսել։ Բայց ստեղ ամեն ինչ նորմալ ա, դու ոնց որ կոմպոտ էիր ուտում։ Հա, ես կոմպոտ էի ուտում, ու մի ժամանակ նայում էի, թե ոնց եմ կոմպոտ ուտում։ Ինչ ես խոսում, Մարսել։ Ֆլորա, ես նոր եմ եկել տուն։ Մարսել, դու մի ժամ արդեն տանն ես։
Իմ գյուրակացյան արհեստական մի փողի ես վկաներ ունեմ. Ժորիկ ջա, մի հատ էլ անցնենք այդ մերից հանդիպման պատմությունով. Ես որ մտա բացեստ, դու բացեստ ում կանգնած էիր, չէ? Այո. Ես քեզ ասեցի, բարև Ժորիկ ջա, դու ինձ ինչ պատասխանեցիր? Հազար բարին. Հետո ես քեզ հարցրի ոնց ես, դու ինչ ասեցիր? Դե, մի կերպ յոլա են գնում, Մարսել ջան. Ժորիկ ջան, իսկականից մի կերպ յոլա է գնում, մեզ մարդը խաբելու բան չունի. Ֆլորա, ես չէի կարա, միաժամանակ մի քանի բան անեի, չէի կարա համ բարև էի Ժորիկ ջան, համ գայ քո ամուսնական բարդքը տայ. Ես ու Նապոլյոնը չէ, որ միաժամանակ իրեք բան անեմ. Համ բարև եմ, համ արցնեմ ոնց ես, համ էլ գամ ամուսնական բարդքը տամ. Դե, ես կարում արդեն գնալ, հա, Մարսել ջան. Գնա Ժորիկ ջան, բայց բացես դու մեղի կարողա պետք ես. Մարսել, կարող ես այդ դիմակով դերասանի հետ միաձուլվել? Ախր էդ էլ անհնար, Ֆլորա ջան, ես իմ անձամբ եմ տեսել ոնց են իրան տեղափոխում ռեանիմացիա. Լավ, բա ով ա եղել ես տանը իմ հետ? Հլ էդ ամուսնական պարտքը մի կողմ դրած, կարող էդ իմ երևակայության արդյունքներ, բայց էդ կոմպոտի բանկան ով էր բացել? Ստեղ երեք հատ տարբերակ կա, Ֆլորա, կամ ես եմ գժվել, կամ դու ես գժվել, կամ էդ Ժորիկ ջանը գժվել, ես իրան բացես դում թվացել եմ. Կամ էլ էդ դիմակով դերասանին ռեանիմացիա չեն տարել? Անհնար ա, Ֆլորա, ես անձամբ իմ ձեռով եմ Վարամի ավտոյից ռազմատնի կլուչը վերցրել ու դրան ծեցել. Դե կարողա ոչ մի տեղը չի ջարդվել, դեմքի կապտուկներն էլ էական չեն, որովհետև մասկայով էր, ու դրանց հետո հաստատ եկելա ու մուրը անելա երկու անգամ. Ֆլորա, արի ավելորդ ճշգրիտ հաշվարկների մեջ չընկնենք, առանցնել ես շատ ջղայնացած եմ. Լավ, ես կտ ճշտ եմ մի հատ էդ դրայն մոցեն պարկած աթե չէ։ Մի ապսանգի ռեանիմացիա ու ճշտի Ղարիբյան ազգանով պացիենտ կա թե չէ։ Ու եթե կա, ես երկու ժամվան մեջ ինքը ռեանիմացիայից բացակայելա թե չէ։ Վիրա, բայց էդ հարցը ռեանիմացիայի համար մի տեսակ տարօրինակ հարց չի։ Ինչի՞։ Դե, որովհետև ռեանիմացիայից բացակայում են այն աշխարհ գնալու նպատակով։ Հացքով ու ուղեղի ծնցումով հիվանդը բացակայի ռեանիմացիայից։ Դուք երևի գժվել եք, հա? Չէ, մենակ ես եմ գժվել։ Դուք ով եք? Ես են մարդեմ, որ ինքս ինձ տեսել եմ կամպոտ ուտելուց։ Վրա։ Բարև տղա ջան, հոբան չի պատահել, ինչի համար ես ինձ կանչել? Տղետ լրիվ գժվելու ամամ ջան. Խնդրում եմ մի չարպազանց ռուհա, անցյալ անգամ էլ են տեսագրությունը ցույց տալուց նույն բանն է իր ասում։ Ես էլ միջև իմա չեմ ասկանում, այսօր եկա տուն ու տեսա, որ ես ոչ էլ եկել եմ, ես վաղուց տանն էի, ամուսնական պարտքը տվել ու կողնեմ կամպոտ էի ուտում։ Ես ինչ տարօրինակ բաներ ես ասում, համ վիրա։ Ա, որ ինձ տանեն գժանոց, դու կգաս ինձ տեսակցության։ Քեզ ոչ ոք ոչ մի տեղ չի տանի։ Դու հիշում ես, քեզ մի պատմություն պատմեցի, այն որ քեզ հանձնել էի ուրիշ ծնողներին։ Սուտ էր այդ պատմությունը։ Չէ տղա ջան, սուտ չէր, ես այսօր էլի նույն բանն եմ պատմելու, ավելի կատարելագործված։ Այսինքն ոնց որ iPhone 6-ն ու iPhone 7-ը
համարյա։ Այդ օրը, երբ քեզ ես տվեցի ուրիշ ծնողների, ես այդ օրը զույգ էի ունեցել։ Ես աղբեր ունեմ։ Հատահաճակ ունես։ Ես իրան ստիպված հանձնեցի մանկատուն։ Երեխես մանկատանն ա մեծացել։ Ընթացքում նրա հետ կապը կորավ։ Ընդամենես վերջերս է հայտնվել։ Ինքը ինձ այդպես էլ չի ներել։ Եղբայրդ չի ուզում ինձ հետ շփվի, տղա ջան։ Ես ինչ սարը դուշ էր, մամ ջան։ Ես սարը դուշը թոքաբոր բիպուն ա։ Ես գիտեի, որ դու ծանր ես տանելու, դրա համար էլ չէի պատմում։ Մամ ջան, ես կարամ մենակ մնամ։ Ինչի համար բալես։ Ես քո վերջին ասացը ուզում եմ մի քիչ վերլուծեմ, կծեմ բռնեմ, ու մի հատ բարձր այո եմ, իսկ այլելու ժամանակ չեմ ուզում կին արմատ լինի։ Հասկանում եմ, տղա ջան։ Ալո, Մարսել, դու ես տան ծախելու աֆյորան ձեռնարկել էիր, որ վիրաբիչին նստացնեին։ Հիմա արի օֆիս։ Իսկ ով ապահովելու իմ անվտանգությունը օֆիսում։ Ինչի դու ռեալն ես, որ քո անվտանգությունը պիտի ապահովեն։ Ռեալը չեմ, բայց դե անհասկացող հնդկա ավել չեմ, որ հիմա վերկինամ կամ օֆիս։ Լավ, ես քեզ խոսք եմ տալիս, որ քեզ մատով չեմ կպնի։ Իսկ Վահրամ իր խոսքի տերն է, Մարսել։ Լավ, դե գալիս եմ։ Ուսով եմ ես անգամ հավատացիր իմ խոսքին։ Իհարկե չեմ հավատացել, Վարամ, ուղղակի էլի ձայնագրել եմ մեր խոսակցին, որ խոսքին տերը չեղար, ես ձայնագրությունը կուղարկեմ լավ տղերքին։ Լավ, Մամ ջան, ես մտածեցի ու հասկացա, որ շատ դաժ բան ա ստացվելու։ Ինչ է, տղա ջան։ Պաստորեն, այդ փող վերցնելը, տուն ծախելը, ամուսնական պարտքը կատարելը, այդ իմ զույգ աղբերն էին փոխարեն արել։ Ու պաստորեն, ես իմացա, որ աղբեր ունեմ, որը վաղը չի լինելու։ Պետք չի ոչ մեկին սպանել, վիրապ ես հենց հիմա գալիս եմ։ Հիմա ես քեզ կպատմեմ այդ պատմության ավելի կատարելագործված տարբերակ։ Այֆոն 8-ը։ Հա, իրականում Ֆլորան քո եղբոր կինն է, ոչ թե քո։ Ուղղակի տղա ջան, ամեն ինչ հակառակն է ստացվել։ Ես եղբորդ եմ տվել այդ մարդկանց, իսկ դու մեծացել ես մանկատանը։ Քո եղբոր անունը Մարսելա, իսկ դու վիրաբն ես, ոչ մի անձի երկակիություն։ Սպասի, իսկ ես ինչ եմ միջև իմ աղբորս կնոջ հետ ապրում։ Իրականում Մարսելը անբուժելի հիվանդացավ, Ֆլորան չգիտեր այդ մասին։ Եթե իմանար, շատ ծանր կտաներ։ Այդ պատճառով մենք որոշեցինք քեզ փոխել Մարսելով։ Դու էլ այդ ժամանակ Բաթումից գալուց շուռ եկար ու կորցրեցիր հիշողությունը։ Ես քո վերջին պատմածի դրամատուրգիան շատ բարդ էր։ Արի ես գնամ տուն, մի քիչ մտածեմ, Մարսեմ, ու վաղը կշարունակենք։ Լավ։ Գիտես ինչ, Մարսել,
Ամի ինձ հաճիքով մի սենց ծանր բան կվերցնեի ու սենց կատայի գլխիդ։ Գիտեմ, Վարան, բայց դու չես անել, որտեվ ես ձայնագրություն ունեմ, մեր խոսակցությունը ձայնագրել եմ։ Չեմ անի, բայց պատկերացնում ես ինչ ուրախությամբ դա կանեի։ Պատկերացնում եմ, Վարան ջան, պատկերացնում եմ, ես ինքը շատ հաճախ ուզում եմ իմ հետ տենց բան անել։ Մտածում եմ, այ Մարսել, քեզ որտեղից այդքան դուխ, որ դու տենց բաներ ես անում։ Փիլիսոփես թե չէ, մամի կտամ գլխի։ Ձայնագրությունը։ Ոայ։ Լավ է, կարևոր չի։ Հիմա մենք մի սենց խնդիր ունենք։ Բողազը քաղմասում է։ Ոնց անենք, որ այդ բողազին քաղմասից հանենք, հա՞։ Ոնց անենք։ Իմ մտքում մի հատ բան էր անցել, չգիտեմ, հնարավոր անել թե չէ, բայց այդ Վարշավը երեխա ունի։ Իսկ հիմա քաղաքի բոլոր երեխաները այդ մեր գովազդի այդ արջուկով են տարապում։ Հիմա կարելի է Վարշավի երեխային ասել, որ արջուկը վտանգի տակ է, ու մենակ իր պապան կարա օգնի արջուկին։ Վարշավն չի ուզնա իր երեխայի սիրտը կոտրի, հետևաբար իր բողոքը հետ կվերցնի։ Հեն, Մարսել, ինչ պարզեցիր։ Ամեն ինչ նորմալ է, Ֆլորա, ոչ ոք չի գժվել։ Այդ խեղճ դերասանել ռեանիմացիայից չի բացակայել։ Իսկ ո՞նց է այս ամեն ինչ այդ դեպքում բացատրվում։ Այդ ես եմ կազմակերպել, Ֆլորա։ Այսինքն դու տանն ես եղել ու չես տեսել կողքից ո՞նց ես կամպոտ ուտում։ Ձյաձ ժորիկին էլ 10,000 դրամ տվել եմ, որ գա սուտ վկայություն տա։ Ու ինքը այդ փողով համաձայնվել է։ Ձյաձ ժորիկը ընտրությունների ժամանակ այրաձենը 10,000-ով ծախում։ Սուտ վկայությունն ինչ որ չտա։ Բայց ինչ համար ես ախր այդ ամեն ինչ արել։ Որ ստուգեմ, տենամ, ինձ ինչքան ես դու սիրում։ Ասենք ես պատկերացրում մահացու հիվանդ եմ, ու ես պիտի մեռնեմ, ուզում եմ իմանամ դու ինձ ինչքան ես սիրում։ Մարսել, դու մեռնում ես։ Մեռնում են նոր անեկդոտների վրա։ Իսկ ես ասեցի ենթադրենք, Ֆլորա, ենթադրենք, ես մեռնելու եմ։ Մարսել, ես առանց քեզ իմ կյանքը չեմ պատկերացնում, ու եթե դու չլինես, չգիտեմ ինձ հետ ինչ կլինի։ Ֆլորա, մի քիչ լես ուսիս վրա լացի հետ թողջորանա։ Ոչ, լավ կրի։ Ստացվեց պլանը, Մարսել։ Վարշավը իրա դիմումը քաղմասից հետավերցրել, ողացնել իրա երեխու համար անվճար ելույթ կունենա։ Այս անգամ մեղքերդ քավեցիր։ Բայց քեզ որտեղ ես Բողոս։ Վիրան է նվիրել, որ իրան պաշտպանեցի ու իրան տեղը քաղմաս ընկա։ Ես էլ քեզ քաղմասից անել եմ, ինձ նվեր չկա։ Հավատա, Մարսել, առողջ երիկամներն ու անվնաս լյարդը քո համար լավագույն նվերն է։ Եթե քո կյանքը դարձել է մի պատրոն անվերջ, եթե քո կյանքը այլես դու չես, եթե դու չես տեսնում ինքդ քեզ հայել ու մեջ, եթե քո կյանքը այլես դու չես, եթե չկա կյանքում քո դրայվ, չենջ յոր լայֆ, եթե տարիք է 25, change your life, եթե ընկել է ստրես ու մեջ, need to change, ոխվել է պետք մեզ անընդմեջ, change, փոխիր քո կյանքը, փոխիր ձայնից երանգը, change, փոխիր քո կյանքը, քեզ պետք չի հինապրանքը, change, փոխիր քո կյանքը, մինչև ածտի վտանգը, change, մինչև էջ, change, փոխիր քո բախտը,
անույս է բախտի թերտը չենք, ոտիս կո բախտը, որ պարտրի անհա։